Ես չեմ լինի, իսկ այ են ծառը կմնա, այն խնձորները կմնա, այն հարապը կմնա, տեսնես ինձնից էլ մի բան կմնա։ Վախթանգ Անանյան։ Մեր օրերում այս անունը գրեթե մոռացված է։ Նորանկախ Հայաստանի դպրոցական դասագրքերից այս հեղինակի գործերը նույնիսկ ցանկացել են իսպառ հանել, սակայն ժամանակին նրա անունը դրվել է մեր ամենաժողովրդական գրողների շարքում։ Գրական վիճակագրության տվյալներով հայ գրողների մեջ իր երկերի թարգմանություններով նա առաջին տեղում է եղել։ Նրա գործերը թարգմանվել են աշխարհի 40 լեզուներով, կազմելով ավելի քան 25 միլիոն տպաքանակ։ Միայն չինարենով դեռևս գրողի կենդանության օրոք տպագրվել է 8 միլիոն գիրք։ Նրա Հովազազորի գերիները և Սևանի ափին վիպակները մերօրյա չափանիշներով համարվում են բեսսելերներ։ Նա որսորդ էր, եկել էր Դիլիջանի սարերից մեզ ու աշխարհին հայոց լեռների, կենդանիների, ծառ ու ծաղկի, գետ ու լճի, հայ մարդու մասին պատմելու համար։ Նրա անունը Վախթանգ Անանյան էր։ Ծագում է Վախթանգ Անանյանի մեր հասարակության ստորին խավերից էր, եթե չեմ վիրավորում այս բառով, այն գերդաստանին, որից օծից դուրս եկել այս տաղանդաշատ մարդը։ Նա ծնվել է 1905 թվականին Պողոս Քիլիսա գյուղում, Դիլիջանի գավառի մեջ էր մտնում այդ գյուղը, հետագայում Շամախյան վերանվանվեց, այժմ գտնվում է Դիլիջան քաղաքի տարածքում։ Ծնվել է գյուղացու ընտանիքում, Ստեփանի, Ռանչպար Ստեփանի ընտանիքում, որը մի կերպ էր ընտանիքի ծայրը ծայրին հասցնում ապրուստի իմաստով, զբաղվում էր անաստապայությամբ, առավելապես հովվություն էր նրանց հիմնական զբաղմունքը, ձմռան դաժան պայմաններում հոտը քշում էին, իջեցնում ցածրադիր գոտիները, ամռանը բարձանում յայլաները, բայց սերտ կապ էր ստեղծվում բնության մեջ։ Ջրակի լույսով հենց սկսում էի դաս պատրաստել, վերմակի տակից լսվում էր մորս դժգոհ ձայնը։ Նավթը վերջանում է, այ որդի, ինչ կարդալու ժամանակ է, քնիր, որ շուտ վեր կենաս։ Իմ շուտ վեր կենալը կարևոր էր մեր ընտանիքի համար։ Դրակրորական չին հայրս արթնանում էր, վարում իր բուխարին, խրճիթ է լցնում ծխամորճի դառն ծխով, և մի բան ուտելուց հետո գործիքները գոտին էր խրում ու ճամփա ընկնում։ Գնում էր դեպի Դիլիջան, քար տաշելու և տներ կառուցելու։ Կենդանիներին ես պիտի կերտայի, տակները մաքրեի, ջրեի։ Հետո գրքերս վերցնում էի ու անասունները քշում հանդ։ Գրքերը նոր հորիզոններ բացարին իմ առջև, և իմ պատանի հոգին ճախրում էր այդ հորիզոններում։ Տրեխներով, յապնջու կտորի ձևած բաճկոնակի նման ինչ-որ շորով, մոթալ փափախը գլխին գյուղացի տղան, վաղ մանկության տարիներին ամենևին չէր կարող խոստումնալից գրողի ապագա ներկայացնել, բայց գրքերի նկատմամբ նվազագույն ուներ ֆանատիզմի հասնող սեր։ 1917 թվականին ուսման վարձը չվճարելու պատճառով փոքրիկ Վախթանգին դպրոցից հանում են։ Ավարտվեց իմ ուսման ժամանակաշրջանը, այն տվեց ոչ ավել ոչ պակաս 4 տարի։ Դրանից հետո իսկական դպրոց այլևս չեմ տեսել։ Իմ դպրոցը եղել է մայր բնությունը, որից օծում քնում էի, հունձանում, տավար պահում, որսի գնում։ Վախթանգ Անանյանը շուտ է զրկվել մորից։ Այդ մանկությանս պատմվածքում նա գրում է, որ իր մայրը տխուր էր, զավակներին խլել էին ձեռքից քութեշ, ծաղիկ և այլ հիվանդությունները, մյուսին էլ կամուր չլինելու պատճառով վարարած գետակներ տարել։ Այդ հանգամանքը շատ է ազդել ապագա գրողի վրա, և միայն նման ապրում ունեցող երեխան հետագայում կարող էր իր անհուն կսկիցը հայտնել անձրև պատմվածքում։ Ասում են, ես անձրևի տակ եմ ծնվել, և երբ աշխարհ եկա, առաջին ձայները, որ լսեցի, ամպի գոռոցն էր և անձրևի շռնդալի թմբկահարությունը։ Այն ժամանակ, ասում են, մենք մեր վրաններն էինք խփել բազումի լեռների մի գեղատեսիլ սարհարթում, որի մինչև օրս էլ ավելակուրթ են կոչվում, երևի այն պատճառով, որ արևահայաց այդ գոգավորության վրա ավելուկ շատ է բուսնում, որ գոռում են ամպերը, կայծակը խփում է դիմացի ժայռին, և ահաբեկված մայրս այդ պահին աշխարհ է բերում ինձ, 1000 տեղից կարկատած մեր վրանում։ Հազարինարուքսանականների սկզբներին ինքնուս Վախթանգ Անանյանը հոդվածներ է ուղարկում մայրաքաղաքային մի քանի թերթերին։ Խմբագրության աշխատողները զարմանում են, ով կարող է լինել այդքան գրագետ հոդվածներ գրող այս Վ.Ա.-ն։ Չլինի թե սա վաղի մի մասնագետը և ծածկում է իրով լինելը։ Եվ ահա թերթի փոստարկղ բաժնում կարդում ենք Վ.Ա.-ին։ Ձեր հոդվածը չի տպվի, մինչև չհայտնեք ձեր անուն, ազգանունը և հասցեն։ Ամոթխած պատանին համարձակություն չի ունենում գնալու,
բայց շարունակում է գրել։ Վերջապես մի օր գնում է խմբագրություն։ Աշխատակիցները թևաթափ են լինում, երբ տեսնում են գեղճուկ պատանում։ 1926 թվականից սկսած Վախթան Գանանյանը տեղափոխվում է Երևան և պատասխանատու պաշտոններ զբաղեցնում մի շարք թերթերի խմբագրություններում։ Այդ տարիներին նա աշխատում է Խնկոապոր, Բակունցի և Չարենցի հետ։ Սակայն ընդամենը մի քանի տարի անց գրողի կյանքում մեծ փորձություն դարձավ տխրահարճակ 1937 թվականը։ Հայրս, գիտեք ինչ, նա փաստորեն ուժեղ, այսպես բնության գրկում մեծացած մարդ էր, երիտասարդ այդ տարիներին, և թերևս այդ էր պատճառը, որ նա դիմացել էր Ծեծու ջարդին, ես ասաց, և չէր ստորագրել իր մեղադրականի տակ, այսպես սովորաբար մեղադրական էին հարուցում գրավոր և ստիպում ուրեմն բանդարկյալներին ստորագրել, և ովքեր որ ըստ երևույթին ստորագրում էին, նրանց աքսուրում կամ գնդակահարում էին։ Երևի թե դա էր պատճառը, որ հայրս դիմացել էր այդ ամենին, չէր ստորագրել, և նրան փաստորեն մինչև պատերազմ ազատ արձակեցին։ 1936-37 թվականների ստալինյան բռնակալության պղտոր հորձանքի պատճառով Վախթան Գանանյանը ավելի քան 10 տարի չգրեց։ Հայրենական մեծ պատերազմի տարիներին նա ռազմաճակատում էր։ Անշուշտ այն մարդն էր նաև, որ իր սրտի խորքում երբեք չէր ներում նամարդությունը, դավաճանությունը, ընկերոջ դավաճանությունը։ Եվ ես մեկ անգամ միայն ականատես եղա իր այսպես սրտանց պորտկումին, իր գրչակից ընկերոջ հանդեպ, որը շատ այսպես մտերմության նշաններ էր անում, որպիսի մտերմանա, և նա ասեց, թե դու մի անհանգստանա, ես քո անունը երբեք էլ չեմ տա, բայց իմ ընկերը լինել չես կարող։ Նա այդպես էլ անուններ չտվեց, առավել ևս ոչ մեկին չզրպարտեց նաև 1960-ականների բացխոսության տարիներին, երբ գրողների միության ժողովներում բացահայտվում էին մարդիկ, մերկացվում արարքներ։ Նա պարզապես դադարեց այդ ժողովներին մասնակցելուց։ Առանձնացավ Լուսակերտի ամառանոցում, իր մոտ աշխարհի տարբեր կողմերից այցելող հյուրերին և հանրապետության հազարավոր դպրոցականներին տվեց բնության գիրքն ընթերցելու բանալին։ Աչք ունեցեք, բայց դա բավական չէ, շրջահայաց եղեք։ Եվ ինչ տեսնում եք բնության մեջ, վերլուծեք, հետևություն հանեք ձեր տեսածից։ Հիշում եմ մի դեպք, որ փոքր էի, գնացել էինք որսորդության Հրազդանի դաշտերում, այնտեղ Հրազդանի դաշտերում մի սար կա, այնտեղի համար բավական բարձր, մի խոսքով կակավի որսի էինք գնացել, դաշտերում ման էին գալի ինքը, մեր մյուս ընկերները և այլն, այդ սարը ես տեսա շատ հետաքրքիր ու սիրուն սարեր, իմ դուրը շատ եկավ, և անկախի ձայն սկսեցի բարձրանալ այդ սարը, բարձացա, և հայտնվեցի սարի գագաթում, և այդտեղից շատ հիանալի տեսարան բացվեց իմ համար, Սևանը ոտքերիս տակ էր, իմ համար շատ արտառոց ու հետաքրքիր տեսարան էր, զմայլված կանգնած նայում էի, մեկ էլ տեսնեմ ներքևը դաշտերում իրարանցում է, այսինքն հասկացա, որ ինձ կորցրել են, չգիտեն, ես չեմ ասել իրանց, որ ինչ-որ տեղ եմ շեղվել, և ուրեմն գնում են, գալիս են, դե ես էլ էստեղից գոռում եմ, կրակում եմ, չեն լսում, բավականին հեռու տարածությունը, զգացի, որ խափանել են որսորդությունը այդ տարվա, հիմա իջնում եմ, իջա, եկա հասա, շատ մռայլված դիմավորեցին ինձ, ասին ես ինչ եք անում, ինչ ես անում, խափանեցի մեր որսորդությունը, պապս շուռ եկավ, ասեց, ինչի համար է իր գնացել ընդեղ, ասի պապ, դու գիտես ինչ տեսարան է ես ընդեղ տեսել, դուք ստեղ ման եք գալի, բայց տենց տեսարան չեք տեսել երբեք, մենք էլ չուր եկավ, ասեց, Վալա ջան, ապրես, որսորդությունը նրա համար չի, որ մենակ կենթանի սպանես, պետք է հմայվել, սիրել բնությունը, միշտ այդպես կվարվես։ Պատահական չէ, որ աշխարհարչակ ֆրանսիացի գրող և փիլիսոփայ Ժան-Պոլ Սարտրը այցելելով խորհրդային միություն ցանկություն հայտնեց հանդիպել հայ գրող Վախթան Անանյանի հետ։ 20-րդ դարի մեծանուն փիլիսոփաներից մեկը Մոսկվայից ուղիղ եկավ Հայաստան, ուղիղ Լուսակերտ։ Մենք սպասում ենք Սարտրը պիտի ժամանի, և անհանգիստ ենք և պատրաստություն ենք տեսել, այո, ինչպես միշտ որսի էր գնացել հայրս այդ դեպքի,
ուրեմն առիթով, եւ նորից մենք ու ես ու եղբայրս հատկապես հորս այսպես բան ենք անում, հագցնում ենք խրատներ տալիս, թե ինչպես իրեն պիտի պահի բան եւ այլն, եւ ահա գալիս է Սարտրը, այսինքն մեքենաները գալիս են մտնում ամառանոց, մեքենայից դուրս է գալիս մի փոքրամարմին, չափազանց կարճ, այսպես կարճ, եւ իր բոլոր ձևերով կլոր, կլոր դեմքով, կլոր այսպես գլխով, կլոր, կլորիկ մարմնով նի անձնավորություն, որը հագել էր ամառեր, շոգեր, եւ հագել էր կարճ թևով մի բլուզ, իսկ բլուզի կոճակները լրիվ բաց, փորը երևում էր։ Հա, ուրեմն մենք երբ տեսանք, ես տեսա այնպես մի տեսակ զարմացած, հետո հորս նայեցի, հետո հայրիկս ուրեմն գլխով արեց, գնացի իր մոտ, ասես տեսար, տեսար աշխարհահռչակ գրողը ինչ տեսքով է, դուք բավական չէ ինձ կոկեք, սոկեք եւ ուրեմն բան սովորեցնեք քաղաքավարություն։ Այ ահա ուրեմն այդ դեպքներ մի տեսակ կարծես մեզ խրատ եղավ, որ իրոք իր ասածները ճիշտ են, պարզությունը, անմիջականությունը ամենա ուրեմն դրական բաներն են մարդու կենցաղում, եւ մարդ ավելի լավ երևում է իր բնական վիճակների մեջ։ Շատերը նրան անվանում էին հայկական Բրեմ կամ Հայ Անդերսեն, սակայն նա մնաց համեստության խորհրդանիշ Վախթանգ Անանյանը։ Բնության զավակն անգամ ամբողջական միջնակարգ կրթություն չստանալով կարողացավ հասկանալ բնության լեզուն ու փառահեղ հայոց լեզվով գրել այդ մասին։ Թվերն ու փաստերը խոսուն են, միլիոնավոր ընթերցողներ ողջ աշխարհում, Հանրապետության պետական մրցանակ և ժողովուրդների բարեկամության շքանշան։ Բազմաթիվ օտարազգիներ ցանկանում էին շփվել նրա հետ։ Դեռևս կենթանության օրոք միջազգային «Ով է հանրագիտարանը» Անանյանին դասեց աշխարհի 100 ընտրյալ գրողների շարքում։ Մի անգամ հիշում եմ Սևանում որսորդություն էինք անում, ձուկ էինք բռնում, ակին ժամանակ անցավ, ձուկ որսացինք, հետո հոգնեցինք, դուրս եկան կապ։ Դուրս եկան կապ, հաց ուտելու, նստեցինք, որպեսի հաց ուտենք, տեսնենք հեռվում մեզ մոտիկ մի քիչ մարդիկ են նստած, զգացինք, որ այլազգի են, արտասահմանցի են։ Մեր տղաներից մեկը ծանոթացավ, գնաց հետները, մոտիկացավ, ծանոթացավ և պարզվեց, որ այդ մարդիկ Լատվիայից են եկել, իրենց ավտոմեքենայով եկել են, և պարզվեց, որ այդ մարդիկ եկել են, կարդացել են Վախթանգ Անանյանի «Սևանի ափին» գիրքը, շատ են հավանել և ուզեցել են գան իրենց աչքով տեսնեն Սևանը։ Եվ այդ մարդիկ հարցնում են մեզ, ծանոթացանք, նստել ենք իրար հետ, հաց ենք ուտում, և հարցնում են, թե դուք գիտեք Վախթանգ Անանյանի, Վախթանգ Անանյանի «Սևանի ափը» գրվածքը։ Մենք էլ ասում ենք, չէ, չենք իմանում։ Դու էլի շարունակում ենք ուտելը, խմելը և այլն։ Այս մարդիկ էլի ասում են, ոնց կարող է դու կաբրեք Հայաստանում ու չիմանաք Վախթանգ Անանյանի, Սևանի ափը գրվածքը, իսկ պապս ոսորդական շորերով հագնված, ցնցոտիներով կարելի ասել նստած, այսպես չեն պատկերացնում։ Վերջը մեր տղաներից մեկը չդիմացավ, ասեց, Վախթանգ Ստեփանիչ, էլ չեմ դիմանում, պետք է ասեմ մեզ մարդկանց, ինչ ուզում ես, ուզում ես նեղացի ինձնից, ուզում ես չէ։ Ասես, դու գիտեք այս մարդը ով է նստած։ Սա ասեց Վախթանգ Անանյանն է, հենց այդ հեղինակը։ Ուրեմն պետք է տեսնեիք այդ մարդկանց ուրախությունը, զարմանքը և ուրախությունը, որ հազարավոր կիլոմետրեր ուրեմն քշել են, եկել են ու հենց Սևանի ափին հանդիպել են հեղինակին։ Գրողը անդադար իր նամակները հղեց աշխարհին, բարձրաձայնելով թուրքերի կողմից իրականացված ցեղասպանության մասին։ Նա հայ էր, ով ամերիկացի Ռիչարդ Պոֆին հպարտորեն պիտի ասեր. «Հարգարժան պարոն, նեղություն կրեցեք և նայեցեք միավորված ազգերի կազմակերպության տվյալները. Այո, հայերը մեզ մոտ խաղաղ պայմանների շնորհիվ կարճ ժամանակում դարձել են աշխարհի ամենագրագետ ժողովուրդներից մեկը. Էլ ինչ զարմանք, երբ ամերիկացի գրողների գործերը մեր հովիվներն ու շարքային հողագործները անգամ ունեն իրենց գրադարաններում»։
Վախթանգ Անանյան, հայ գրող։ Վախթանգ Անանյանի գրականությունը իր տեսակի մեջ եզակի է մեր գրականության պատմության համար։ Ուրիշ որևէ այլ գրողի մենք չենք կարող ցույց տալ, որն այնքան ջերմորեն նվիրված ներ սեփական երկրի վավերական պատմությանը բնության իմաստով։ Վախթանգ Անանյանը մեր գրականությանը տվել է ստեղծագործություններ, որոնք այսօր իրենց տեսակի մեջ անկրկնելի են, եւ ենթադրում եմ, որ ապագայում էլ մեր գրականությունը չի ունենալու Անանյանի տեսակի գրողը։ Գրողի կյանքում անասելի մեծ վիճ պիտի լիներ նաև տղայի, Վանիկի մահը։ Նա տարիներ շարունակ լուր պիտի ողբար այդ կորուստը, լուր պիտի շրջեր իր այգուն, դրությամբ իր բնությանը ծառ ու ծաղկին պատմեր, որդե կորույս ծնողի ցավը։ Բնությունը լսում էր նրան, բնությունը մխիթարում էր ջահել որդու ձերկված ծերունի հորը։ Հայոց հողի առնական զավակին, տղամարդուն, որ սորդին վայել չէր արտասուքը, ավաղ Վախթանգ Անանյանի մոտ վշտի կուտակում նարտահայտման այլ տեսակ պետք է ընդուներ։ Նա 40 տարեկան հասակում տեղակորցրեց, Մոսկվայում էր ապրում Վանիկ Անանյան, քաղցկեղից, եւ դա շատ, դա 1968 թվականն էր, նույնպես շատ ծանր անդրադարձավ հայրիկիս առողջական վիճակին, եւ իրոք գումարած ուրեմն այդ բոլոր կյանքի դժվարությունները, եւ հատկապես 37 թիվորից ինքը ցնցված էր, այդ բոլորը ուրեմն առիթ դարձան, որպեսի նա դե, բայց դե ասում եմ, ինքը շատ լավատես էր, միշտ ինքը իրեն սրտապնդում էր մեզ, նույնպես ասում էր, վախ լինի, ամեն ինչ կանցնի եւ լավ կլինի։ Վախթանգ Անանյան գրող գիտնականը մի օր պետք է գրեր. 50 տարի շարունակ հրացանը ձեռքից շրջել եմ մեր Լեռնոտ ու Քարքարոտ երկրում, սիրել եմ նրան իր հմայիջ եւ իր բոլոր ծուրումուր կողմերով, և քայլ առ քայլ ծանոթացել եմ նրան։ Մեկը մյուսի հետևից բացել է նա իր գաղտնիքներն ինձ, որովհետև զգացել է, որ իր հարազատ որդին եմ, իր անբաժան մասը։ Մեզ համար շատ տպավորիչ էր նույն Լուսակերտի իր պարտեզում Վախթանգ Անանյանը ստեղծել էր մի վայրի անկյուն։ Այնտեղ խռիվ ծառեր կային, վայրի այսպես չձևավորված, անխառն այսպես, ինչպես որ բնության մեջ է աճում։ Կոճղեր կային, վրան սնկեր շարի եկած, միջով առու էր ասնում խոխոջալով, ժարաբեկոր կար, վրան մամուռներ։ Ինքը ասաց մեզ, որ այստեղ, այս անկյունում, այս վայրի անկյունում բնության, իմ հայրենի Դիլիջանի բնության պատրանքն եմ ապրում։ Գրականագետներից Սուրեն Աղաբաբյանը, որը Վախթանգ Անանյանի մասին բավականին ջերմ տողեր է գրել, իր զարմանքն է հայտնում, թե ասում է, այնուամենայնիվ Հայաստանի կենթանական աշխարը, կենթանների աշխարը, վեց պրականոց գիրքը միշտ մինչև այսօր էլ զարմանք է հարուցում։ Զարմանում ես, որ անվերջ որսորդական հագուստը հագին, ռեզինե կամ կիրզե սապոկներով այս գրողը հրացան նուսին, անվերջ օրեր շարունակ, շաբաթներ շարունակ շրջել է Հայաստանի լեռնաշատ վայրերով։ Այնուամենայնիվ երբ է հասցրել ստեղծել այդքան վիթխարածավալ գրականություն, երբ է հասցրել նա ուսումնասիրել, ասենք, այն վիթխարի գրականությունը կենթանական աշխարի մասին, որի արձագանքները նրա գրականության մեջ հո երևում են, այսինքն ինչքան աշխատասեր է եղել այս մարդը, որը իր մահկանացուն կնքեց 1980 թվականին, իր ներքին հավատով, հավատալով իր երկրի բարգավաճմանը եւ նրա բնության վերածաղկման։ Կյանքի վերջին տարիներին Վախթանգ Անանյանը պիտի դիմեր իր ընթերցողին։ Ընդունիր, ինչ թողել եմ կածանների վրա, անտարի ոսկի խաշամների մեջ, լեռնային լճի փրփրոտ ափին։ Ինչ տվել եմ քոնն է, ինչ պահել եմ սրտումս, նույնպես քոնն է։ Ընդունիր հավատով, բարեկամս։ Եվ հետո արդեն ծանր հիվանդ վիճակում պետք է խորհեր, բնությունն ինձ խնայում է, պահում, պահպանում։ Ախր ես էլ իրեն սիրել եմ ամեն ինչից շատ, հրաշալին ես է, ես չեմ լինի, իսկ այ են ծառը կմնա, այն խնձորները կմնան, այն քարափը կմնա, տեսնես ինձնից էլ մի բան կմնա,